ես գուզեի մեր ժողովրդին հուսադրել, որ այո, այսօրվա մեր վիճակը շատ դխուր է, շատ ձանր է, սակայն դա չի նշանակում, որ այսպես է մնալու, ես վստահ եմ, որ մենք մեր մեջ ուժը գտնելու ենք, չենք ընգրկելու այս դխուր վիճակից, շատ ձանր վիճակից, դուրս ենք գալու, եւ ոչ միայն դուրս ենք գալու վերականգնելու մեր գործածը, այլ մենք ունենալու ենք մեծ նոր նվաճումներ։ Անշուշտ այս ամենի նախապայմանը օր առաջ ազգային պետությունը ստեղծելն է, եթե նախորդ 20-25 տարիների ընթացքում մենք հապաղում էինք եւ կարեւորություն չենք տալիս այս քեր կարեւոր հարցին, ես վստահ եմ այսօրվա մեծ կորուստներից հետո մենք վստահ եմ, որ սևեռվելու ենք այդ քաղաքարի վրա եւ կարծում եմ ամբողջ քաղաքական հաշտը բարդավոր է այս քաղաքարի շուրջ համախմբվելու։ Թե ինչպես պետք է ստեղծենք այդ ազգային պետությունը, անշուշտ առաջնահերթորեն առաջին քայլը պիտի լինի այսօրվա իշխող վարչակազմից ծերպազատումը, բնականաբար, առանց Նիկոլ Փաշինյանի հերացման հնարավոր չէ որևէ լուրջ քայլ կատարել, եւ անշուշտ մենք պետք է գնանք դեպի անցումային կառավարություն, ժամանակավոր կառավարություն, եւ շատ լավ պիտի լիներ, որ Նիկոլ Փաշինյանի հերացումը հենց ինքը Փաշինյանը նախաձեռներ, որ հնարավորինս անցնցում այս ճգնաժամից մենք որպես ժողովուրդ դուրս գայինք։ Նորից եմ շեշտում, շատ ճիշտ պիտի լիներ, որ հենց ինքը նախաձեռներ այդ ամենի չէ, սակայն շփախտապար հետևելով նրա վերջի շաբաթների նրա վարկը, նրա շարժուցևը, նրա խոսքը, կարծես թե մեծ հույսեր չկան, որ նա կունենա այդ գիտակցությունը եւ կգնա այդ քայլին, բայց եւ այնպես դակավին ուշ չէ։ Եթե ոչ, վստահ եմ, որ մենք որպես ժողովուրդ գտնելու ենք մեր մեջ ուժ եւ ինչ որ ծեվաչափ այդ ամեն ինչը կյանքի կոչելու։